Բարև ձեզ, AMG հեռուստաընկերության եթերում լուրերի թողարկումն է, օրվա կարևորագույն լուրերը նախամառոտ։ Զանգվածային սպանդ Նաշվիլի տարրական դպրոցում, Թեքսասի սահմանին հրդեհից ներգաղթյալներ են զոհվել, փոթորիկները նաև օգուտ են տվել, Հայաստանի մոտ 100 քաղաքացիներ ներքաշվել են փողերի լվացման սխեմաներում, Amnesty International-ը քննադատել է Հայաստանի իշխանություններին, Հայաստան այցելելու 10 պատճառ ըստ Forbes ամսագրի։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը Նովրուզի առիթով շնորհավորել է Իլհամ Ալիևին եւ հայտնել, թե Վաշինգտոնը հանդես է գալիս Ադրբեջանի եւ Հայաստանի միջև կայուն խաղաղության օգտին, որը կնպաստի հարավային Կովկասի ապագա սերունդների անվտանգությանն ու բարգավաճմանը։ Պետքարտուղարի Եվրոպայի եւ Եվրասիայի հարցերով օգնական Քերեն Դամֆրիդը Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովի հետ հեռախոսազրույցում ընդգծել է Ադրբեջանի եւ Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորման կարևորությունը տարածաշրջանային խաղաղության եւ զարգացման համար։ Մտահոգություն է հայտնել տարածաշրջանում վերջերս սրված իրավիճակի կապակցությամբ եւ կոչ է արել բոլոր հարցերը լուծել բանակցությունների միջոցով։ Նախկին նախագահ Դոնալդ Թրամփն ասել է, որ կարող է մեկ օրում վերջ տալ Ուկրաինայում ռազմական հակամարտությանը։ Նա պնդել է, որ կարող է բանակցել Վլադիմիր Պուտինի եւ Վլադիմիր Զելենսկու հետ։ Եթե այս հարցը չլուծվի մինչև հաջորդ ընտրությունները, ինչը հնարավոր է, եւ հնարավոր է նաեւ, որ մենք երրորդ համաշխարհային պատերազմի մեջ լինենք այս հիմարների հետ, որոնք անում են այս ամենը, նշել է Թրամփը, նկատի ունենալով պատերազմն Ուկրաինայում։ Մենք կարող ենք հայտնվել միջուկային համաշխարհային պատերազմում, որի համեմատ առաջին եւ երկրորդ համաշխարհային պատերազմները նման կլինեն թխվածքաբլիթների։ Սա անհավանական է, քանի որ մենք ունենք մարդիկ, որոնք չգիտեն, թե ինչ են անում, շարնակել է Թրամփը։ Զանգվածային սպանդ Նաշվիլում։ Թենեսի նահանգի Նաշվիլ քաղաքի մասնավոր քրիստոնեական տարրական դպրոցում մի կին կրակեվացել, ինչի հետևանքով կան զոհեր եւ վիրավորներ։ Մահացել է 9 տարեկան 3 աշակերտ եւ 3 մեծահասակ։ Բոլորն արդեն նույնականացված են։ Դեպքը տեղի է ունեցել երկուշաբթի առավոտյան։ Կրակոցներ արձակած կինն ունեցել է դպրոցի քարտեզները։ Նա նաեւ գրառումներ է արել եւ ուսումնասիրել է նաեւ հարձակման երկրորդ հնարավոր վայրը։ Ոստիկանությունը պարզել է, որ կրակողը դպրոցի նախկին աշակերտներից է 28-ամյա Ադրի Էլի Elizabeth Hale, որը նպատակային է իրականացրել հարցակումը։ Նրա մոտ գտել են դպրոցի մանրամասն հատակագծերը, ինչպես նաև տարբեր գրություններ, որոնք այժմ ուսումնասիրվում են։ Իրավապահները գնդակահարել են Ադրիին հենց հարցակման ժամանակ։ Կինը զինված է եղել 3 տեսակի հարազենով, ներխուժել է դպրոց կրակելով առաջին եւ երկրորդ հարկերում։ Կրակոցները սկսել են մոտավորապես ժամը 10:13-ին, իսկ հարցակվողը սպանվել է ժամը 10:27-ին։ Ամբողջ ընթացքում նա կրակոցներ է արձակել։ Նաշվիլի ոստիկանությունը նաև հայտնել է, որ սկզբում Ադրիին ներկայացրել են որպես աղջիկ, ապա պարզել են, որ նա տրանսգենդեր է եւ մամուլի խոսնակը ասել է, որ Ադրիին սոցիալական մեդիայի իր էջում օգտագործել է արական դերանուններ։ Անցյալ տարի Ադրիին ավարտել է Նեշվիլի Նոսի արվեստը եւ դիզայնի քոլեջը, իսկ LinkedIn-ի իր էջում նշված է, որ նա աշխատել է որպես ազատ գրաֆիկ դիզայներ եւ կեսդրույքով ապրանքների վաճառքով զբաղվել։ Նախագահ Ջո Բայդենն էլ մամուլի ասուլիսում տեղի ունեցածն անվանել է զզվելի եւ սրտաճմլի։ Նա նաև կոչ է արել կոնգրեսին հետագա միջոցներ ձեռնարկել զենքի անվտանգության օրենսդրության վերաբերյալ։ Նախագահ Ջո Բայդենը կարգադրել է մինչև մարտի վերջ երկրի բոլոր պաշտոնական հաստատությունների դրոշները կիսով չափ իջեցնել։ «Մենք պետք է ձգտենք կանգնեցնել հրազենով կիրառվող բռնությունները», ասել է Բայդենը։ «Ժամանակն է հասնել որոշակի առաջընթացի», նշել է Բայդենը։ Նաշվիլի մասնավոր քրիստոնեական տարրական դպրոցում երեխաները սովորում են մինչև 6-րդ դասարան, մինչև 11 կամ 12 տարեկան դառնալը։ Ըստ դպրոցի կայքի, այն ունի մոտ 200 աշակերտ։ Կին հարցակվողը անսովոր երևույթ է Ամերիկայի դպրոցներում հրաձգությունների վիճակագրության մեջ։ 1966 թվականից մինչև օրս 191 զանգվածային սպանդերից միայն 4-ի դեպքում են կանայք եղել մեղավորները։ Չինական TikTok հավելվածը տրոյական ձիե է եւ երկարաժամկետ ռազմավարական խնդիր է Ամերիկայի կիբերանվտանգության համար։ Այս մասին հայտարարել է ազգային անվտանգության գործակալության կիբերանվտանգության բաժնի ղեկավար Ռաբ Ջոյսը։ Ինչու տրոյական ձին բերեցի կամրոց։
Ինչու եք դա թույլ տալիս Ամերիկայում այն պայմաններում, երբ չինացիները կարող են մանիպուլացնել տվյալները կամ դիտավորյալ ինչ-որ բան ցույց տալ մեր բնակչությանը և հեռացնել այն, ինչը նրանց վատ լույսի ներկո է ներկայացնում, ասել է Պաշտոնյան։ Ավելի վաղ հանրապետական սենատոր Մարկո Ռուբիոն օրինագիծ էր ներկայացրել TikTok-ը արգելելու մասին։ Տեքսաս նահանգի Fort Worth քաղաքի բնակիչը 10 տարվա ազատազրկման է դատապարտվել մեքսիկական թմրակարտելի հետ կապված հրազենի ապօրինի շրջանառության համար։ 24-ամյա Դենիել Լոյոլան մեղավոր է ճանաչվել գնդացիչ պահելու համար։ Շրջանային դատավոր Reed O'Connor-ը նրան դատապարտել է 10 տարվա բանտարկության։ Լոյոլան Instagram-ում գրել է, որ ինքը ունի ինքնաձիգ, խլացուցիչ և 50 տրամաչափի հրացան, որը սովորաբար փնտրում են մեքսիկական նարկոկարտելները և որ կցանկանա գնել ծանր գնդացիչ։ Գաղտնի գործակալը զրույց է սկսել Լոյոլայի հետ, առաջարկել $20,000 M60 գնդացիչ։ Լոյոլան երկու գաղտնի գործակալների հետ հանդիպել է 2022 թվականի հոկտեմբերի 25-ին Fort Worth քաղաքի ավտոկայանատեղիում, նա փոխանցել է գումարը և ձերբակալվել։ Մեքսիկայի Չիուաուա նահանգի Սուդադ Խուարես քաղաքում միգրացիոն ծառայության կենտրոնում բռնկված հրդեհի հետևանքով առնվազն 39 մարդ է զոհվել, միջադեպը տեղի ունեցել երեկոյան մոտավորապես ժամը 10-ից հետո, զոհերի մեծ մասը ներգաղթյալներ են, մոտ 100 մարդ տուժել է վնասվածներից և թունավորումից, նրանցից մի քանիսը գտնվում են ծայրահեղ ծանր վիճակում։ Ենթադրվում է, որ հրդեհումը կատարել են ձերբակալված միգրանտները, որոնք գտնվում էին միգրացիոն ծառայության կենտրոնում Տեքսաս նահանգի հետ սահմանին։ Լոս Անջելեսի ուսուցիչները հաջողության են հասել։ Դպրոցի աշխատակիցների արհմիության և շրջանի միջև երկար բանակցություններից հետո, որոնք փակուղի են մտել, ինչը հանգեցրել է ուսուցիչների գործադուլի և Լոս Անջելեսի դպրոցի փակման 3 օրվա ընթացքում, քաղաքապետ Քերն Բասը միջամտել է գործին։ Արդյունքում կողմերը, ինչպես իրենք են հիմա ասում, պատմական պայմանագրեր են կնքել, կատարելով գործադուլավորների բոլոր պահանջները։ Դրանցից գլխավորը դպրոցների աշխատակիցների, այդ թվում ուսուցիչների օգնականների, ավտոբուսների վարորդների, գրադարանների և ճաշարանների աշխատակիցների աշխատավարձերի 30%-ով բարձրացումն է։ Մինչև գործադուլը նրանք տարեկան ստանում էին մոտ $25,000։ Ամեն ինչի գները բարձրացել են սննդի, բենզինի, ինչ որ մեկը ստիպված է քնել մեքենայում, քանի որ վարձակալության համար գումար չունի։ Դժվար է այդպես ապրել, պատմել է տարական դպրոցի ուսուցչի օգնակը, դեռ պաշտոնապես պետք է իր քվեարկությամբ հաստատի արժմիությունը, դպրոցական աշխատողների աշխատավարձերն անմիջապես կաճեն 15%-ով և ևս 15%-ով 2024 թվականի հունվարի 1-ից։ Բացի այդ, ուսուցիչները կվերահաշվարկեն աշխատավարձերը 2021 թվականի հուլիսից և կվճարեն տարբերությունը։ Դպրոցի աշխատակիցներին դուրս կգրվի նաև միանվագ պարգևավճար $1,000 չափով, ինչպես նաև կտրվեն սոցիալական արտոնություններ։ Ամեն մարդ իրավունք ունի բժշկական ապահովագրություն ունենալ, ուստի մենք պատմական որոշում կայացրինք արտոնություն տալ բոլոր աշխատակիցներին, ասել է Լոս Անջելեսի դպրոցական օկրուգի ղեկավար Ալբերտո Կարվայոն։ Գործադուլի պատճառով քաղաքի դպրոցականները 3 օր չեն հաճախել դպրոց։ Պայմանագիրը, որը կողմերը նախատեսում են ստորագրել առաջիկա օրերին, կգործի մինչև 2024 թվականի համար։ Մինչ այդ, ասում են արտմիությունում, Լոս Անջելեսի դպրոցներում գործադուլներ չեն նախատեսվում։ Նոր պայմանագրի քննարկումը տեղի կունենա արդեն հաջորդ ամառ։ Հարավային Կալիֆոռնիայում վերջին շաբաթներին մոլեգնած փոթորիկները և տեղատարապները նաև դրական արդյունք են տվել վերջին 3 տարում առաջին անգամ ամբողջությամբ լցվել է խմելու ջրի գլխավոր ջրամբարը։ Հարավային Կալիֆոռնիայի 6 շրջանների 19 միլիոն բնակչություն սպասարկող ջրամբարի պաշտոնյաները հավաքվել են Hemet Diamond Valley լճի մոտ, հայտարարելու, որ ջրի մակարդակը այնքան բարձր է եղել, որ այս տարի բնակիչները խմելու ջրի կարիք չեն ունենա, խնդիրներ կարող են ծագել միայն բարձր լեռնային գոտիներում, այն էլ ենթակառուցվածքների վթարների պատճառով։ MWD-ն հույս ունի այդ խնդիրներն է լուծել հատուկ տեխնիկայի միջոցով և ջուր առաքել նաև խնդրահարույց շրջաններին։ Ամեն դեպքում փոթորիկը 1 դրական բան է տվել։ Պարաշուտիստը վիրավորվել է, երբ 3 առավոտյան թռիչքի ժամանակ ընկել է Էլսինոր լճի մերձակայքում գտնվող հոսանքի լարերի վրա։ Դեպքը տեղի ունեցել 3 կեսօրին մոտ
31900 Corydon Street հասեյում, Riverside County, հշեց ծառայության փոխանցմամբ, դեպքի վար ժամանած փրկարարները մի քանի բեռնատարներ են բերել, հատուկ տեխնիկա, նրան կարողացել են կապանքներից ազատել պարաշուտիստին և իջեցնել ցած։ Փրկարարների խոսքով, թեև արագ անկմանը և հոսանքի լարերի մեջ խճճվելուն, պարաշուտիստին հաջողվել է խուսափել ծանր վնասվածներից և առաջին բուժօգնությունը ստանալուց հետո հրաժարվել է հոսպիտալացումից։ Ոստիկանությունը որոնում է երկու կասկածյալների, երեքը մեղադրվում են Culver City-ում 7-11 հանրախանութի վրա զինված հարձակման մեջ, դեպքը տեղի ունեցել եզգիշերից քիչ առաջ 10638 Culver Boulevard հասեյում։ Խանութի աշխատակիցը ոստիկանությանը հայտնել է, թե դահուկորդի դիմակներով կասկածյալները մտել են ներս, նրանցից մեկը զենքը պահել է իր վրա և պահանջել բացել դրա մարկը։ Երկրորդն անցել է վաճառողի հատված և վերցրել կանխի գումարը։ Երկու կասկածյալները փախուստի են դիմել խանութից, ըստ նկարագրության կասկածյալները միջահասակ նիհար երիտասարդներ են։ Բրիտանական արտադրության Challenger 2 մագնիշի տանկերը արդեն Ուկրաինայում են։ Բրիտանական արտադրության Challenger 2 մագնիշի տանկերն արդեն մեր երկրում են, այսօր հայտարարել է Ուկրաինայի պաշտպանության նախարար Ալեքսեյ Ռեզնիկովը։ Ուկրաինական ռազմական գերատեսչության ղեկավարն այդ մասին գրել է Twitter-ի իր օկտահաշվում, ընդգծելով, որ այդ ֆանտաստիկ մեքենաները մոտ ապագայում կսկսեն մարտական առաջադրանքներ կատարել։ Բրիտանական արտադրության զրահատեխնիկայի մատակարարման մասին Միացյալ Թագավորության վարչապետ Ռիշի Սունակը հայտարարել էր փետրվարի սկզբին։ Challenger 2 տեսակին կցված ուկրաինական անձնակազմերը վերջին մի քանի շաբաթներին վարժանքներ էին իրականացնում Մեծ Բրիտանիայի տարածքում և հայրենիք են վերադարձել օրերս։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին այցելել է Զապորոժիայի շրջանում գտնվող մարտական դիրքեր, պարգևներ է հանձնել ուկրաինացի զինվորականներին։ Ռուսաստանը Ուկրաինայի Զապորոժիայի շրջանը պաշտոնապես բռնակցել է, թեև ռուս զինվորականները վերահսկում են տարածաշրջանի միայն 70%-ը։ Ռուսական զինված ուժերին հաջողվել է գրավել Էներգոդարը, Մելիտոպոլը, Բերդյանսկը։ Շրջանի վարչական կենտրոնը Զապորոժիե քաղաքը մնացել է Ուկրաինայի վերահսկողության տակ, այն պարբերաբար թիրախավորվում է ռուսական ուժերի կողմից։ Ուկրաինայի զինուժի գլխավոր շտաբն իր հերթական զեկույցում անուղակիորեն հաստատում է, որ Բախմուտը շրջափակված է, մարտեր են ընթանում նաև հարավում, արևմուտքում և հյուսիս արևմուտքում։ Գլխավոր շտաբը հայտնում է, որ ռուսները գործարկել են 15 իրանական շահետ գրոհային անօթաչու թռչող սարքեր, որոնցից 14-ը խոցվել են։ Այս գիշեր Ուկրաինայի Կիևի և Դեպրապետրովսկի շրջանները ռուսական անօթաչու թռչող սարքերի հարձակման են ենթարկվել։ Աշխատել է հակաօդային պաշտպանության համակարգը, գրեթե բոլոր անօթաչուները խոցվել են։ Կիևում խանութներից մեկում պայթյուններ և հրդեհ է բռնկվել, զոհերի մասին տվյալներ չկան։ Ուկրաինայի ռազմաօդային ուժերը պնդում են, որ երկրի հակաօդային պաշտպանությունը ոչնչացրել է գիշերը ռուսների արձակած իրանական կամիկազե 13 անօթաչու թռչող սարքերից 12-ը, ինչպես նաև հետախուզական անօթաչու թռչող սարք։ Կիևի քաղաքապետ Վիտալի Կլիչկոն իր Telegram ալիքում հայտնել է քաղաքի երկու թաղամասերում պայթյունների մասին։ Բոլոր ծառայությունները ճանապարհին են, մանրամասները ավելի ուշ, գրել է Կլիչկոն։ Նրա խոսքով Սվյատոշինսկի թաղամասում խանութ է այրվում։ Ավելի ուշ Կիևի քաղաքապետը հայտնել է, որ պայթյունից և հրդեհից հետո նախնական տվյալներով տուժածներ չկան։ Կլիչկոն հավելել է, որ դեպքի վայրում աշխատում են հրշեջ փրկարարական ծառայությունները։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբի տվյալներով պատերազմի սկզբից ուկրաինացիներին հաջողվել է վնասազերծել 171,700 ռուս զինվորի։ Այժմ գովաս մեր եթերում կվերադառնանք հաշված ռոպեներ անց, մինչ դուք բաժանորդագրվեք մեր սոցցանցային էջերին։ Ունեք պրոթեզավորման կամ իմպլանտացիայի խնդիր, հեռացված ատամներ և դժվարանում եք ծամել, դիմեք Alpha One Dental, 818-455-5000, իմպլանտների տեղադրում, իմպլանտներով պրոթեզի ստաբիլիզացիա, ինչպես նաև գեղեցիկ ատամնաշար ընդամենը մեկ օրում All on 4 մեթոդով, 818-455-5000, Alpha One Dental-ում օգտագործվում են շվեյցարական իմպլանտներ, կլինիկայում դակտոր Սերգեյ Մահտեսյանի ղեկավարությամբ աշխատում են բարձրակարգ և հմուտ մասնագետներ, բազմալեզու ենք, Alpha One Dental, 818-455-5000 Աչկերի ստուգման և ակնոց պատվիրելու համար այցելեք Գլենդելում գտնվող Modern Optometry կենտրոն։ Մեզ մոտ դուք կարող եք պատվիրել Gucci, Christian Dior, Versace ֆիրմաների արևային և օպտիկական նորաձև ակնոցներ,
գունավոր կոնտակտային լենզեր, իսկ արևային ակնոցներն առաջարկում են զեղչված գներով։ Modern Optometry կենտրոնը համալրվել է վերջին սերնդի կատարելագործված աչքերի հատակի մանրակրկից ստուգման սարքավորման, որը միակն է գլենդելով։ Ուրախալի նորություն, այսուհետ Modern Optometry կենտրոնից մեդիկալ ունեցողները կստանան անվճար ակնոցներ։ Մենք ընդունում ենք Medicare և տարբեր տեսակի ապահովագրություններ։ Տրամադրում ենք հատուկ զեղչեր senior citizen-ների համար։ Համարը պաղպաղակ, միակ պաղպաղակն է, որ 98 թվականից ներմուծվում է Ամերիկա և ունի միջազգային բոլոր պահանջները բավարարող համապատասխան վկայական, աշխարի տարբեր երկրներում լավագույն գնահատականի արժանացած և 2016-ի տարվա լավագույն պաղպաղակ։ Բնական, համեղ և մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում, պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ և օգտակար եղեք ձեր հայրենակիցներին Հայաստանի մեջ, ձեր հիշարժան միջոցառումներին և խնջույքներին հրամցրեք լավագույնը, հայկականը, վստահություն և բնական համ, Թամարա, վայելեք գերագույն հաճույք։ Ճանաչված բժիշկ PhD Henry Kang-ի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի և հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն և քաշի վերահսկում, մկանային և ընդհանուր ցավեր, սթրեսներ և վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք և ազատվեք ձեզ տանջող ցավերից 818-385-09-16 հեռախոսահամարով։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը մարդու իրավունքների պաշտոնում առաջադրել է Անահիտ Մանասյանի թեկնածությունը։ Նշենք, որ Անահիտ Մանասյանը այժմ գլխավոր դատախազի տեղակալն է։ Այսօր ավելի վաղ պատիվ ունեմ և Հայաստան խմբակցությունները համատեղ նիստում որոշել են պաշտպանի թափուր պաշտոնում առաջադրել Էդգար Ղազարյանի թեկնածությունը։ Հիշեցնենք, որ նախկին օմբուդսմեն Քրիստինե Գրիգորյանի լիազորությունները դադարեցված են հունվարի 24-ից։ Նա այլ աշխատանքի անցնելու կապակցությամբ հունվարի 23-ին հրաժարականի դիմում էր ներկայացրել ազգային ժողով։ Հայաստանի մոտ 100 քաղաքացիներ արտերկրում ներքաշվել են փողերի լվացման սխեմաներում։ Հետքի փոխանցումը նրանց տվյալներն օգտագործվել են կենտրոնական Եվրոպայի և հարավարևելյան Ասիայի մի շարք երկրներում ընկերություններ գրանցելու և բանկային հաշվեհամարներ բացելու համար։ Այդ ընկերությունները օգտագործվել են փողերի լվացման տարբեր մեխանիզմներում, հանցագործություններ կոչելու և քաղաքական գործիչների համար քարոշչություն հովանավորելու նպատակներով։ Նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանը բացարձակապես չի ընդունում իրեն առաջադրված մեղադրանքը։ Նա այդ մասին հայտարարել է դատարանում, երբ դատախազը ընթերցել է մեղադրական եզրակացությունը։ Մեղադրական եզրակացության համաձայն Գասպարյանը պաշտոնավարման տարիներին չարաշահել է պաշտոնյական լիազորությունները անձնական շահագրգռվածությունից ելնելով, որի հետևանքով պետությանը 114 միլիոն դրամի վնաս է հասցվել։ Գասպարյանի դուստրը և կինը գրանցված են եղել ոստիկանությունում տարիներով աշխատավարձ ստացել գնդապետի և փոխգնդապետի կոչումներ, սակայն ծառայության չեն ներկայացել։ Գործով մեղադրյալ է նաև փոխոստիկանապետ Լևոն Երանոսյանը պաշտոնյական կեղծիքի համար։ Amnesty International-ը քննադատել է Հայաստանի իշխանություններին։ Amnesty International միջազգային իրավապաշտպան կազմակերպությունը հրապարակել է աշխարհում մարդու իրավունքների վիճակը 2022-23 զեկույցը, որտեղ ներկայացված են 156 երկրների վերաբերյալ ուսումնասիրությունների արդյունքները։ Հայաստանի մասին զեկույցը փաստում է, որ ոչ մի առաջընթաց չի գրանցվել 2020 թվականի հայ-ադրբեջանական զինված հակամարտության ընթացքում և դրանից անմիջապես հետո կատարված պատերազմական հանցագործությունների և այլ հանցագործությունների հետաքննության հարցում, համաձայն միջազգային իրավունքի։ Սեղմ շարադրանքով զեկույցում նշված են Հայաստանի վերաբերյալ հիմնական արձանագրումները, իրավապահները չափից ավելի ուժ են կիրառել կառավարության դեմ ուղված բողոքի ցույցերի ընթացքում, սահմանափակվել է արտահայտման ազատությունը, հարյուրավոր անձինք քրեական հետապնդման են ենթարկվել պաշտոնյաներին ենթադրաբար վիրավորելու համար։ Հանկարծունաբերության օրենսդրությունում կատարված փոփոխությունները ավելի են հեշտացրել շրջանցելու համար հանրային դիմադրությունն ու բնապահպան մտահոգությունը։
ուժերը։ Սեռական կողմնորոշման եւ գենդերային ինքնության հիմքերով խտրականության դեմ պայքարի օրենքները մնացել են անբավարար։ Զեկույցի հեղինակները ավելի ընդարձակելով վերոհիշյալ հիմնական կետերը շարունակում է, որ հայ-ադրբեջանական սահմանի երկայնքով անվտանգային իրավիճակը մնացել է լարված, հաճախակի փոխհարաձակություններով։ Ադրբեջանի հրետակոծությունները հարվածներ են հասցրել Հայաստանի բուն տարածքին, Սյունիքի, Եղարքունիքի եւ Վայոց ձորի մարզերին, ինչի հետևանքով ավելի քան 200 մարդ է զոհվել, այդ թվում երկու քաղաքացիական անձ։ Հոկտեմբերին Ադրբեջանը եւ Հայաստանը համաձայնության են եկել իրենց սահմանի երկայնքով Եվրամիության մշտադիտարկման առաքելության կարճաժամկետ տեղակայման շուրջ։ Ռուս-ուկրաինական պատերազմի հետևանքով ռուսների լայնածավալ արտահոսքը Հայաստան օժանդակել է տնտեսական գործունեությանը, բայց այն նաև նպաստել է վարձակալության գների և ընդհանուր առմամբ ապրուստի արժեքի բարձրացմանը։ Ոչ մի էական առաջընթաց չի արձանագրվել 2020 թվականի հայ-ադրբեջանական հակամարտության ընթացքում և դրանից անմիջապես հետո կատարված պատերազմական հանցագործությունների և միջազգային մարդասիրական իրավունքի այլ խախտումների հետաքննության կամ հանցագործներին պատասխանատվության ենթարկելու հարցում։ Մարդիկ շարունակել են զոհվել և վիրավորվել ականներից, որոնք տեղադրվել են հայկական ուժերի կողմից այն տարածքներում, որտեղ նրանք վերահսկողությունը զիջել են Ադրբեջանին։ Հայաստանում հավաքների ազատության վերաբերյալ զեկույցի հեղինակները գտնում են, որ հավաքների ազատությունը սահմանափակվել է բողոքի ցույցերի նկատմամբ իրավապահ մարմինների կողմից բռնի և անհամաչափ արձագանքի պատճառով։ Արտահայտման ազատության հատվածում Amnesty International-ի զեկույցը գտնում է, որ այդ իրավունքը շարունակել է անհարկի սահմանափակված լինել։ Քրեական հետապնդումները կապված իշխանություններին ուղղված քննադատության օրինական արտահայտման հետ բացասական ազդեցություն են ունեցել խոսքի ազատության վրա։ Թուրքիայի զինված ուժերը այսօր հրանոթներից և ականանետերից գնդակոծել են Սիրիայի հյուսիսային շրջանները։ Հարվածները իրականացվել են թուրքական օկուպացիայի տակ գտնվող Սամանամերձ գոտուց քրդական աղբյուրների փոխանցմամբ։ Այսօր իրականացված հարվածների հետևանքով մի շարք քաղաքացիական շինություններ են տուժել։ Սիրիայի քրդական ուժերը պնդում են, որ չնայած փետրվարի 6-ից հետո հայտարարված միակողմանի հրադադարին, թուրքական ուժերը շարունակում են հրետակոծել Սիրիայի քրդաբնակ շրջանները։ Միայն մարտ ամսին թուրքական բանակը 25 անգամ հրետակոծել է Սիրիայի հյուսիսային շրջանները, պնդում են քրդական ուժերը։ Պերուի ոստիկանությունը ավելի քան 2 տոննա կոկաին է արգրավել։ Հանցագործները պատրաստում էին այն Թուրքիա ուղարկել։ Նշվում է, որ թմրանյութերը թաքցված են եղել կերամիկական սալիկների մեջ։ Արգելված բեռի ընդհանուր արժեքը կազմել է առնվազն 20 միլիոն դոլար։ Կոկայի համաշխարհային դաշտերի ավելի քան 90% կենտրոնացած է այսպես կոչված անդերյան թմրաեռանկյունում, որի մեջ մտնում են Կոլումբիան, Պերուն և Բոլիվիան։ Մակրոնի վարկանիշը հասել է ամենացածր մակարդակին։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի վարկանիշը հասել է վերջին 4 տարվա ընթացքում ամենացածր մակարդակին։ Դրա պատճառը կենսաթոշակային բարեփոխումների նախագիծն է, որը երկրում զանգվածային բողոքի ալիք է բարձրացրել։ Նշվում է, որ ըստ BVA ընկերության կողմից անցկացված հասարակական կարծիքի հարցման արդյունքների, հարցված ֆրանսիացիների միայն 28%-ն է հայտնել, որ բավարարված է նախագահի պաշտոնում Մակրոնի գործողություններով։ Դա 6%-ային կետով պակաս է, քան նշվել է փետրվարի վերջին։ Այսպիսով, պետության ղեկավարի վարկանիշը մոտենում է 26% ամենացածր մակարդակին, որը դիտվել է 2018 թվականի նոյեմբերին դեղին բաճկոնների շարժման ամենաթեժ պահին, նշել են ընկերությունում։ Ինչ վերաբերում է վարչապետ Էլիզաբետ Բորնին, ապա նրա վարկանիշը նույնպես մեկ ամսվա ընթացքում նվազել է մինչև 28%-ի։ Սոցիոլոգների խոսքով սա ամենացածր ցուցանիշն է 2022 թվականի մայիսին կառավարության ղեկավարի պաշտոնում նրա նշանակվելուց հետո։ Ինչպես նշել են ընկերությունում, կատարված հետազոտությունը հաստատել է մի քանի միտումներ, որոնք առաջացել են ֆրանսիական հասարակության մեջ կենսաթոշակային բարեփոխումների նախագծի քննարկման սկզբից ի վեր։ Այսպես, օրինակ, հարցումը ցույց է տվել, որ ֆրանսիացիների մեծամասնությունը 70%-ը դեմ է կենսաթոշակային տարիքի բարձրացման օրինագծի ընդունմանը։ Հարցվածների 64%-ը լիովին պաշտպանում է կառավարության միջոցառումների դեմ գործադուլները և բողոքի ցույցերը։ Բարեփոխումների նախագիծը, որը նախատեսում է կենսաթոշակային տարիքի բարձրացման
60-62-ից մինչև 64 տարեկան եւ կենսաթոշակային հատուկ ռեժիմների վերացում ներկայացվել է հունվարին։ Դրա նպատակն է սոցիալական համակարգի ֆինանսական հավասարակշռության ապահովումը։ Առաջարկվող փոփոխություններն անմիջապես առաջ բերեցին բողոքի բազմաթիվ ակցիաներ։ Մարտի 16-ին Ֆրանսիայի վարչապետը հայտարարեց, որ կենսաթոշակային համակարգում փոփոխությունների վերաբերյալ օրինագիծ ընդունվում է խորհրդարանի քվեարկության շրջանցմամբ եւ կառավարության պատասխանատվության ներքո։ Արտմիությունների եւ ընդդիմադիր քաղաքական կուսակցությունների ներկայացուցիչները դատապարտեցին կառավարության այդ քայլը եւ կոչ արեցին շարունակել գործադուլներն ամբողջ երկրում։ Իրանի իշխանությունները մտադիր են հիջաբից հրաժարվող կանանց համար նախատեսված ֆիզիկական պատիժը փոխարինել ֆինանսական եւ վարչական դժերով։ Այս մասին հայտարարել է Իրանի խորհրդարանի անդամ Հոսեյն Ջալալին։ Իրանցի օրենսդրի խոսքերով նաուշկարքը մոտ $60,000 տուգանք է սահմանում հիջաբի օրենքը խախտողների համար, ինչպես նաև լրացուցիչ ուժեր, վարորդական իրավունքից զրկում, անձնագրի չեղարկում, ինտերնետի մուտքի արգելք։ Իրանում կանանց համար հիջաբի կրումը պարտադիր է 1979 թվականից, իսլամական հեղափոխությունից ի վեր։ Անցած տարվա հուլիսին Իրանի իշխանությունները որոշեցին այլ ավելի խստացնել հիջաբ կրելու մասին օրենքը՝ բողոքի աննախադեպ ալիք հարուցելով երկրով մեկ։ Forbes Sanders-ը նշել է 10 պատճառ Հայաստան այցելելու։ Անկախ նրանից, թե ինչ ճանապարհորդ եք, հարկավոր է այցելել Հայաստան, որտեղ ձեզ դուր կգան համեղ սնունդը, UNESCO-ի նյութական ժառանգության հուշարձանները, աշխարհահռչակ կոնյակը, անձեռակերպ բնությունը։ Կայքը գրում է, թե Հայաստանը ժամանակին պատմական զարգացման հիմնակարն էր, ուստի զարմանալի չէ, որ այնտեղ պատմական բազմաթիվ հուշարձաններ կգտնեք։ Forbes-ը հատուկ նշում է Հաղպատի վանքը, Սանահինը, Էջմիածնի մարտաճարը եւ Զվարթնոցի ավերակները, Գեղարդավանքը իր ժայռերում ծվարած քարանձավներով, եթե սիրում եք բնությունը, Հայաստանը կարող է առաջարկել հետիոտն զբոսաշրջություն եւ պարապլաներիզմ, իսկ ձմրանը կարող եք դահուկ վարել Ծաղկաձորում, իսկ Տաթևում կարող եք օգտվել աշխարհի ամենաերկար ճոպանուղուց։ Հեղինակը հատուկ նշել է Սևանա լիճը, Արարատ լեռը, իսկ Երևանում Մայր Հայաստանի արձանը։ Առանձնահատուկ անդրադարձ կա հայկական ուտելիքներին եւ խմիչքին։ Forbes-ը հիշատակել է հայկական կոնյակը, նշել, թե քիչ կոնյակներ աշխարհում կարող են համեմատվել նրա հետ։ Ոչ պակաս ուշադրության են արժանի հայկական գինիները, իսկ ամենահին գինեգործարանը հայտնաբերել են Հայաստանի տարածքում։ Խոսելով Հայաստանի ջրի մասին, Forbes-ը նշում է, որ այն շատ մաքուր է եւ առողջարար։ Հատկապես տպավորվել են ցայտաղբյուրները եւ մահացածների հիշատակին կառուցված աղբյուրները։ Եթե քաղցրակեր եք, Հայաստանը իսկական դրախտ է ձեզ համար, իսկ հայկական ամեն ընտանիք չի կարող ապրել առանց հացի։ Սան Ֆրանցիսկոյում հանելու են պարկոճը։ Սան Ֆրանցիսկոն ծրագրում է այս շաբաթավերջին փորել եւ հանել 90-ամյա ժամանակի պարկուճը, որը թաղված է Դեվիդսոն Լեռան ստորոտում Արկա Խաչի մոտ։ Հյուսիսային Կալիֆոռնիայի ամերիկահայերի խորհուրդը նախատեսում է բացել ժամանակի պարկուճը, որը սկաուտները թաղել են Խաչի մոտ 1933 թվականին ի հիշատակ Զատկի առաջին պատարագի 1923 թվականի ապրիլի 1-ին։ Ակնկալվում է, որ ժամանակի պարկուճը կպարունակի Աստվածաշնչի հին հրատարակություններ, Հորդանան գետի ջուր, 1933 թվականի քաղաքային եւ հեռախոսային տեղեկատուներ եւ ժամանակի առաջատար թերթերի համարներ։ Դեվիդսոն Սարի գագաթին գտնվող խաչը Սան Ֆրանցիսկոյում երկար եւ բարդ պատմություն ունի՝ ներառյալ դատական կռիվները եւ ընտրությունները։ Չնայած իր գոյությանը սպառնացող վտանգներին, խաչը ծառայել է որպես համայնքների հավաքատեղի, այդ թվում Սուրբ Զատկի եւ 1910 թվականի հայոց ցեղասպանության հիշատակի համար։ 1923-1934 թվականներին խաչը փոխվել է 40 ոտնաչափ փայտյա կառուցվածքից 103 ոտնաչափ պողպատե երկար բետոնե կառուցվածքի։ Առաջին խաչը կառուցվել է 1923 թվականին տեղի ունեցած արարողության համար, որին մասնակցել է մոտ 5000 մարդ, ասել է Ջակի Պրակտերը, Մաունտ Դեյվիդսոն Մաունտ Կոնսերվասիի համահիմնադիրը։ 1934 թվականին նախագահ Ֆրանկլին Ռուզվելտը սեղմել է կոճակը, որն առաջին անգամ լուսավորել է խաչը Դեվիդսոն Լեռան գագաթին։
Միջոցառմանը մասնակցել է ավելի քան 50,000 մարդ։ Ֆրակտորը նշել է, որ Խաչի կոնկրետ տարբերակը կառուցվել է մեծ դեպրեսիայի գագաթնակետին, երբ մարդիկ բավականին անհույս էին զգում, բայց նրանք հավաքվել են միասին լինելու եւ հույս գտնելու համար։ 1992 թվականին Քաղաքացիական ազատությունների Ամերիկյան միությունը այլ հայցվորների հետ միասին դատի է տվել քաղաքին, պնդելով, որ անօրինական է հանրային սեփականության վրա կրոնական խորհրդանիշ ունենալը։ Քաղաքը պարտվեց դատը եւ պահանջվեց կամ ապամոնտաժել կամ վաճառել Խաչը։ 1997 թվականին Հյուսիսային Կալիֆոռնիայի Ամերիկա հայերի խորհուրդը դարձավ Խաչի օրինական սեփականատերը, այն բանից հետո, երբ ընտրողների կողմից հաստատված միջոցը թույլատրեց վաճառքը։ Սան Ֆրանցիսկոն դարձել է անվտանգ ապաստարան հայերի համար, ովքեր մազապուրծ են եղել հայոց ցեղասպանությունից, ասել է ցեղասպանության կրթական ծրագրի գործադիր տնօրեն Ռոքսանա Մակասչյանը։ Նրա խոսքով Սան Ֆրանցիսկոյի հայերը ցանկացել են դառնալ Խաչի պահապան, ի նշան երախտագիտության քաղաքին, հայ համայնքին ապաստան տրամադրելու համար։ Ժամանակի պարկուճի շնորհանդեսը նախատեսված է շաբաթ օրը, դրան կհաջորդի ժամանակի նոր պարկուճի տեղադրում iPhone-ով, հայերեն աստվածաշնչով, դեմքի դիմակով, Սան Ֆրանցիսկո քրոնիկալի հրատարակություններով եւ այլն։ Խորհուրդը հույս ունի, որ 100 տարի հետո ինչ-որ մեկը նոր պարկուճ կգտնի։ Եթերում MJ News-ն է, օրվա թարմ դրահոսին կարող եք հետևել նաեւ մեր սոցցանցային էջերում։